Բարև ձեզ, սարգելի բարեկամներ, նախ ուզում ձեր ներողամտությունը հայցել նախորդ հանդիպման ձայնային խնդիրների համար, ուսով եմ ասոր ձայնը ավելի որակով է և չի արձագանքում, որովհետև միկրոֆոնը հիմա դիմաց դրած, ոչ թե հեռվում։ Մի քանի թեմաների պետք է առանձնանանք այսօր շտապ, որովհետև մեկը մեկից հրատապ են, ոչ մեկ չի լինի հետաձգել։ Մասնավորապես զարգացումներ Արցախում, Արցախի շուրջ, Արայիկ Հարությունյանի տագնապային հայտարարությունները, Սերժ Սարգսյանի վիդեոյին կանադառնանք, որը այսօր հայտարարություններ արել, շատ կարևոր, մասնավորապես նշելով, որ ով քեզ նշանակել է, նրա հրամանները պետք է կատարես, տարբերակ չկա, և հետո հաստատեց, որ այո, Ադրբեջանի վրա շատ կենտրոններ կարան ուղիղ ազդեն, և այդ կենտրոնը Ռուսաստանը չի։ Հետաքրքիր է, չէ՞։ Մենք անպայման կխոսենք նաև Մահամերձ Կադիրովի մասին և ինչ է կատարվում Չեչնիայի շուրջ։ Հետո անպայման կանադառնանք Թբիլիսին և որպես այս ամեն ինչի վրա, այս ասեմ վիշին կնա տորտը, մենք անպայման կանադառնանք Պրիգոժինի հայտարարություններին, որ վկայում է, որ Ռուսաստանը բառացի փլուզվում է, որտեղից էլ ծակելու է մեր արևը, փրկության արևը, ոչ միայն մեր, այլև նաև տարածաշրջանում, նաև ինչպես տեսնում ենք Վրաստանին։ Դե, սկսենք հերթով, սկսենք Արցախից, տեսնենք ինչ է կատարվում Արցախում։ Ուզում եմ անդրադառնալ վերջի ժամանակահատվածում տեղի ունեցած որոշ երևույթների, նախ փետրվարի 24-ին հանդիպում է եղել ադրբեջանական կողմի ներկայացուցիչների հետ, որտեղ քննարկվել է միայն ենթակառուցվածքային 4 հարց. ճանապարհ, հոսանք, գազ և Կաշենի աշխատանք։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ հոսանք, գազ և Կաշենի հանքավայր։ Կաշենի հանքավայր։ Արայիկ Հարությունյանի խնդիրը ամեն կերպ Կաշենի հանքավայրը աշխատացնելն է, որը իրենց եկամուտի աղբյուրն է։ Ես ձեզ հիշացնեմ, Կաշենի հանքավայրը աշխատացնելու համար նրանք հաստատեցին Ադրբեջանի ցանկությունը, համաձայնվեցին, որ Ադրբեջանը այնտեղ մոնիտորինգ իրականացնի։ Այսինքն, խոստովանեցին, հայտարարեցին, որ դա ադրբեջանական տարածք է և Ադրբեջանը իրավունքներ ունի այդ տարածքների վրա։ Միայն մի բանի համար, որ հանքը աշխատի, որովհետև փողը բերում է դի։ Հասկացաք, չի, մի ամբողջ երկիր բառացի քաղաքական իմաստով, ամբողջ իմաստներով հանձնեց հողին, որ Կաշենի հանքավայրը միայն թե աշխատի։ Լսենք շարունակությունը։ Որից հետո ադրբեջանական կողմի խնդրանքով նման հանդիպում տեղի ունեցել Իվանյանում, քննարկվել են նույն հարցերը, բայց այդ ընթացքում Ադրբեջանի ներկայացուցիչը փորձել է բարձրաձայնել քաղաքական թեմաների քննարկում և օգտագործել է մի բառ, ինտեգրացիայի բառը, որից… Օ, ինչպիսի սըփրայզ, լուրջ զարմացած ես, դու արդեն ինտեգրվել ես, Արայիկ, դու արդեն այդ հանքը աշխատացնելու համար, հանքը աշխատացնելու համար, ճանապարհը դու գիտես, որ մեկը չի բացվելու, որտեղ եթե քեզ պետք լինի ճանապարհը բացվելու, դու վաղուց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին էիր դիմել։ Դա քեզ պետք չի, քեզ Կաշենի հանքավայրներ պետք, և դրա աշխատելու դիմաց դու զիջեցիր Արցախը, ու դու զարմացել ես, որ քեզ ինտեգրացիան առաջարկել։ Ես հետո մեր պատվիրակության ղեկավարը, պարոն Շահրամանյանը կանխել է, ձևակերպում եղել է ասպես, եթե պիտի քննարկենք քաղաքական թեմա, դա պետք է լինի Ադրբեջանի կողմից Արցախի անկախության ճանաչման թեման, դրա համար, քանի որ լիազորված չենք, մենք չենք քննարկում քաղաքական թեմաներ։ Իսկ ինչ է կարծում, Սամվել Շահրամանյանը չգիտեր, որ եթե գնում է համաձայնությունը տա, որ հանքը շահագործելու դիմաց Ադրբեջանը իրավունքներ ունի տարածքի վրա, դա քաղաքական չէր, լուրջ, դուք չգիտեք, որ դուք արդեն քաղաքական հայտարարություններ եք անում, դուք քաղաքական առևտուրի մեջ եք մտել։ Դրանից հետո ադրբեջանական կողմը իր խողովակներով փոխանցել է մեզ, կամ ընդունում եք ինտեգրացիոն քաղաքականությունը, կամ որևէ լուծում չի լինելու, հակառակը լինելով է ավելի կոշտ և ավելի կտրուկ քայլեր։ Բնականաբար, դու ընդունել ես հաղի կանոնները, հիմա ասում ահա,
Ընդունեցիր իմ իրավունքները, վերջ, դու պետք է ինտեգրվես։ Շախմատում ասում են ձեռը տվել, պիտի խաղաս։ Արեք, դու ընդունել ես, ինքն էլ ասում ահա։ Բռնում ա, Ալիևը շատ լավ խաղում ա, բոլորիդ հետ։ Քաշատալի դատարաններով, որտեղ դու ուրախ-ուրախ հաղթում եք, ընդունելով իր գերակա իրավունքը, հետո ճանապարհը չի բացում։ Հետո հանկարծ աշխատելու դիմաց դուք խոստովանում եք, որ դա իր տարածքն ստուգումներ անում, անի հետո ասում ա, ահա, դա իմ տարածքն ա, կարող եմ ստուգումներ անել, ուրեմն դուք էլ պետք է ինտեգրվեք։ Զարմացած եք։ Մենք չենք ընդունել, մենք չենք ընդունում, եւ այսօր ուզում եմ նորից այստեղ հայտարարել, դա ոչ միայն որոշում է անվտանգության խորհրդի, այլ մեր ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը ընդունում է, որ մենք մեր անկախության իրավունքից, ինքնորոշման իրավունքից չենք շեղվելու, իսկ դա նշանակում է, որ առաջիկայում ունենալու ենք տարբեր զարգացումներ, իրավիճակներ, եւ որին պետք է մենք դիմակայենք։ Ես այսքանով այս մարդու ելույթն ուզում եմ ավարտեմ։ Նույն արցախցիներ, ձեզ հերթական անգամ խափում ա, ինչպես խափեց 2.5 տարի առաջ, ինչպես ամբողջ 2.5 տարի խափելա ձեզ։ Ինքը տանում ա միայն սեփական բիզնեսի քաղաքականություն։ Դու չես կարա համխոստովանես Ադրբեջանի իրավունքները քո տարածքների վրա, համենասես ես չեմ ինտեգրվում, ես անկախ եմ։ Անկախը չի թույլ տալի իր տարածքը որևէ մեկը մեջ ընկնի, հա, ու դիմում ա բոլոր քայլերին, որ իր ճանապարհը բացվի։ Ինչպես տեսնում եք արդեն 3 ամիս ա, ձեր ճանապարհները չի բացում, որովհետև ոչ մի քայլ այս մարդկանց կողմից չի ազդում այդ ուղղությամբ։ Առավելևս դատարանի որոշում կա, եւ այս մարդկանց ձայնը, որ մենք դիմում ենք Մակիի խաղապահներին կամ անվտանգության խորհուրդ, խնդրում ենք, պահանջում ենք այս կողմից, ոչ մի բան չկա, հակառակ, ռուսական դրոշով դրանից հետո գնում են ադրբեջանցիների հետ հանդիպման, խնդրում են, որ աշխատի Կաշենի հանքը։ Արայիկի համար Կաշենի հանքը շատ ավելի կարևոր է, քան ամբողջ Արցախը, որի դիմացել ինքը Արցախը այսպես դեր Զոհասեղանին։ Դրանից հետո լսենք Արցախի ՄԻՊ-ի հայտարարությունը։ Լսենք իրեն։ Ինչն է խանգարում տարածաշրջանում գտնվող ամերիկացի եւ ֆրանսիացի համանախագահներին այցելել Արցախ, ի արտահայտում ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության պահպանման եւ հակամարտությունը խաղ լուծելու իրենց վճռականության։ Օ, վճռականության մասին հիշեցիք, ի՞նչն է խանգարում։ Դուք եք խանգարում։ Ո՞վ է այս հարցը Միսկի խմբի շրջանակներից դուրս դնել։ Դուք։ Ինչ է կարծում, այս երիտասարդ տղան, որ ասենց կողքապով կանգնել, այն գիտի ինչ է խոսում։ Ով ա իրան նշանակել, ով այս տեքստը գրել տվե։ Ալայք Հարությունյանը։ Ալայք Հարությունյանը չգիտի ով ա խանգարում Միսկի խմբի համանախագահներին հարցը դիտարկել Միսկի խմբի շրջանակներում։ Ով է արհամարում Միսկի խմբին։ Ալայք Հարությունյանը, ով չգնաց Երևան իրենց հետ հանդիպելու պատերազմի ժամանակ նույնիսկ։ Հա, երբ որ քեզ Միսկի խումբը ասում էր, որ մենք լուծումներ ունենք ոմար, ով է գողում Պուտին Անիմես Պրկի։ Ով է առայսօր առհամարում Միսկի խումբը։ Ասում է, չկա էլ Միսկի խումբ։ Մեր հարցերը ռուսահապաններին մենք կլուծենք։ Դուք չգիտեք, ինչու Միսկի խումբը չի կարող գա Արցախ։ Օ, ի՞նչն է խանգարում, դուք եք խանգարում։ Ու դուք պատկերացնում եք մի իրավիճակ, երբ որ Ալայիկ Հարությունյանն ասում է, մեզ սպառնում են, ու իրա ՄԻՊ-ը, ՄԻՊ-ի նախագահ, հայտարարում է, մի մունաթ է գալի Միսկի խմբի վրա, որ ի՞նչն է ձեզ խանգարում, որ դու գաք մեզ փրկեք։ Չի ասում, խնդրում ենք, առաջում ենք, ղալաթ ենք արել, ուղեղները չի հասել, որ ձեզ արհամարել ենք, ձեզ մերժել ենք, խնդրում եմ եկեք մեր համար մի բան անեք, ասում եմ, ի՞նչն է ձեզ խանգարում, որ դու գաք մեզ փրկեք։ Լսենք շարունակությունը։ Հարկ է հիշեցնել, որ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միակ միջազգային մանդատ ունեցող ձևաչափը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ։ Միակ։ Բայց դուք ասում եք միակ հարտակ այդ ռուսն է, միակ լուծողը Պուտինն է, միակ խաղապարը ռուսն է, միակ բանը տարածաշրջանը քաղաքը որտեղ է հարցը պետք է լուծվի Մոսկվան է։ Ինչ մի նոց սկսեք հիշել Մինսկի խմբի մասին, այն էլ ոնց մուննած գալով
ով ազեց խանգարում, որ դուք միակ բան։ Եկեք հիշեցիք, որ միակ տեղը, որ դա պետք է լուծվի, դա Միսկի խումբն է։ Կամ եթե հիշել եք, որ դա Միսկի խումբն է, որ պետք է հարցը լուծի։ Դուք ո՞նց եք ձեր նախադասությունը, հայտարարությունը սկսում մունաթով, ով ազեց խանգարում, որ դուք գաք ստեղ հարցեր լուծեք։ Հիմա ես հարց եմ տալի, արցախցիներ, այս հայտարարությունով Արայիկ Հարությունյանն խնդրում է Միսկի խմբին գա, թե ասում է մի արեք։ Դե ինչ ասում է, որ սա ձեր պարտականությունն է, բայց ասում ի՞նչն է խանգարում, որ դու գաք, արեք գրավեք տարածքը, մենք ձեզ չենք դիմելու, մենք ձեզ հենց արհամարհելու ենք, բայց միակ հարցը լուծող եք դուք եք տարածաշրջանում, որտեղ էսի ձեր լիազորությունների մեջ է։ Հիմա ես հարց եմ տալի, այս հայտարարությունը օգնում Արցախի գործը, թե վնասում է։ Ագահությունն է, 2020 թվականի աշնանը Արցախի ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից ցանցազերծված ագրեսիվ պատերազմի ընթացքում եւ դրան հաջորդած ավելի քան 2 տարվա ընթացքում ոչ Ռուսաստանի Դաշնության, ոչ ԱՄՆ-ի եւ ոչ էլ Ֆրանսիայի համանախագահները մեկ անգամ գոնե չեն այցելել Արցախ իրենց մանդատի համաձայն իրավիճակը գնահատելու եւ ստեղծված ստանարագույն իրավիճակից ելքեր գտնելու համար Արցախում։ Ոչ մի անգամ չեն եկել։ Մեղադրում է, ոչ են եկել։ Դու ես գնացել Արայիկ Հարությունյան, քեզ են տալել Փարիզ։ Իշու՞ ես, որ ասեցին, ինչ ասեցիր դու։ Ինչ ասեցին, տալել ձեր մանդատը իրականացնեք, ասեցիր, ռուսի մանդատ տվեք, այն էլ անժամկետ։ Ու դու հիմա մնաց ես գալի, որ Միսկի խմբից մարդ չի եկել, որ քեզ փրկի, հա։ Ու մյա դե հիշացնում ես իրենց պարտականությունները, մյա դե հիշացնում ես, որ Արցախ չեն եկել, քեզ են տալել Ֆրանսիա։ Քես, ես բրոնդ ասել եմ, ինչ ես ուզում։ Դու ինչ ասեցիր, ասիր, ռուսներին տվեք մանդատ, մեզ փող, ռուսներն էլ անժամկետ մանդատ, որստեղ մնան արդեն մագի մանդատի տակ։ Ապրում են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման առաջնային շահառուները, որոշ ճակատագրի շուրջ են ձեր բոլոր քննարկումները, ուստի եւ նրանք իրենց դիրքորոշումը արտահայտելու եւ լսված լինելու իրավունք ունեն։ Եթե համանախագահ բոլոր 3 երկրներին իրապես շահագրգիր են հակամարտության արդարացի լուծմամբ, ապա գոնե Արցախ այցելելու համարձակություն պետք է դրսևորեն։ Այսինքն մի հատ էլ կասկած է հայտնում, արդյոք իրանք շահագրգված են թե չէ, հա, այն էլ Միսկի խումբն է, որ նոյեմբերի 10-ից հետո անընդհատ ասում է, որ նոյեմբերի 10-ի պայմանագիրը մեր Նիկոլին չի, դա պայմանագիր չի, դա հայտարարություն է, մենք դա չենք ճանաչում, որովհետև դա արվել է մեզանից դուրս առանց մեզ համաձայնեցնելու։ Դուք առայսօր համարում եք դա ձեր համար փրկողակ, մի բան, որ իրանք չեն ընդունում, հետո կասկածի տակ եք դնում, արդյոք իրանց հետաքրքրում է արցախահայության իրավունքները, ու դուք այդ մեկ մենք իրավունքներ ունենք։ Այսինքն ձեր իրավունքների մեջ մտնում է բացառապես մոնատ գալ, մերժել, ռուսի համար մանդատ ուզել, իրանց էլ ասել դուք ձեր պարտականությունները չեք կատարում։ Այն պարագայում, որ ձեզ իրանք փրկելու համար ամեն ինչ անում են, ընդհանուր միջև այդ խայտառակ հայտարարությունը օրինականությունից դուրս ճանաչելը, այսինքն իրանք չեն ճանաչում այն ստատուս քվոն, որ հիմա կա։ Իրանց համար այդ նոյեմբերին ընդամենը հրադադարի, ժամանակավոր հրադադարի հայտարարությունը։ Ու դուք հիմա այդ կարուսների վրա մուննաթով, հա, ասում եմ, Արցախ այցելելու համարձակություն պետք է դրսևորեն։ Դուք լավ եք մտածել այս տեքստը գրելուց առաջ։ Ես կասեմ մի բան, այս տեքստը գրողը ամեն ինչ արել է, որ Միսկի խումբը ցած այդ մեծ դուրը փակի ձեր վրա։ Սա հերթական դիվերսիան է։ Ոնց որ Կաշենի հանքավայրի վրա ադրբեջանցիների իրավունքը ճանաչեմ, նա դիվերսիա Արցախի նկատմամբ։ Սա էլ նույնը։ Հա, արցախցիներ, Արայիկը ամբողջ Արցախը ծախել է այդ Կաշենի հանքավայրի դիմաց նաև։ Նաև։ Տեսնենք այսօր Արցախում ինչ է կատարվում։ Շատ հետաքրքիր բաներ ես նկատեցի։ Հա, տեսեք։ Երիտասարդներ կան, հա, հիմա մենք էս դզեն ածա։ Տեսեք, շատ գեղեցիկ ակցիա, որտեղ ասում է, մեզ պետք են իրական, հա, խաղապաններ։ Մեզ պետք են իրական խաղապաններ։ Եվ մեկ էլ իմանում ենք, որ այս ակցիան ավարտվել է նրանով, որ մեզ իրելի արցախցիների այնտեղ, այսպես ասած, ընդդիմադիր ներկայացությունը պահանջում են,
պահանջում են խաղապահների ղեկավարը երաժշտականը։ Իսկ նրանք չեն պահանջում միջազգային խաղապահներ։ Այս այդ հեկեկել են ասում, մեզ իրական խաղապահներ են պետք։ Այս ակցիան կազմակերպողները պահանջում են ռուս խաղապահների ղեկավարի հրաժարականը։ Ինչի է ինձ թվում, որ Արայիկի հետ համատեղ են իրականացնում ես միջոցառումը։ Հա, այս երեխեքը ճիշտ են ասում, ինչ որ ասում են իրենց պլակատներով։ Մեկին մեկը գալիս է, մեկը գալիս է, ոնց որ Էլեկտրիկ Երևանի ժամանակ։ Հա, փողոցը փակ էր ամեն ինչ, մեկը գալիս է, ժողովուրդ ջան, գնանք օպերա։ Հա, ու կեսին տանում է հետը։ Հիմա այս հայտարարություն անողը, որ մենք պահանջում ենք խաղապահների ղեկավարի հրաժարականը։ Այս երեխեքի ցանկությունը դա կապ ուներ, կամ այս հարցի դուցման հետ կապ ուներ, որ վերջում սենց ամփոփեցիք դուք։ Ես չգիտեմ էլ ով էր այդ հայտարարությունը, ես անձամբ չեմ ճանաչում իրա, բայց ես մեծ կասկածներ ունեմ, որ ինքը աշխատում է Արայիկ Հարությունյանի հետ։ Որովհետև փոխանակ ասել մեծ իրական, ոնց որ էս պլակատների վրա է գրված։ Եթե գրված չլիներ, կմտածեի լավ, հələ ժողովուրդը չի հասկացել, որ ինքն բան ինչումն է, բայց ասել եք պլակատի երևում է, որյակ հասկացել են խնդիրը որտեղ է։ Ու մեկ էլ մեկը հայտնվում է, հարցը տեղափոխվում է խաղապանների ղեկավարի դաշտ։ Իբր ինքն է ամեն ինչը որոշողը։ Հա, այնքան լավը չի, այնքան որ գա, ուրիշ լավը որ գա։ Ցայը տեղակ չի։ Հա, այդ խաղապանների բանը ղեկավարն էր մեղավոր։ Ցայը տեղակ չի։ Մեղավոր չի, այդ ղեկավարն էր մեղավոր։ Հիմա որ դրան փոխեն, ամեն ինչ կընկնի տեղը։ Այս լոգիկայով է, այս խաղերով է ամբողջ երկիր, Արցախ երկիր ուղակի սպանում են։ Ես ուրիշ բառը չեմ ուզում օգտագործել։ Համենապես այդ հայտարարությունը անողը այս երեխի հետ կապ չունի, ինքը նույն Արայիկ Հարությունյանն է։ Ասենք հաջորդ թեմային։ Լսենք Սերժ Սարգսյանին այսօր ինչ էր ուզում ասել, ինչ էր եկել ընդհանրապես։ Շատ հետաքրքիր էր։ Չի կարող մարդ ուրիշների օգնության պաշտպանություն ստանալ, ու այդ ուրիշների կամակատարությունը կամակատարը չլինել։ Այստեղ ուզում եմ հարցնեմ։ Ես լրիվ համոզել եմ, Սերժ Ազատիչ, ով ձեզ նշանակեց մարտի 1-ով եկած նախագահը։ Ձեզ ով նշանակեց։ Քոչարյանը, թե Վլադիմիր Վլադիմիրովիչը։ Մենք շատ լավ հիշում ենք, չէ՞, մարտի 1-ն էս մի բանա, որ ոչ մեկ չի կարող մոռանալ։ Դու հենց մարտի 1-ով եկած հիշողության։ Հիմա մեզ մի օր կասես դու հրամանները իր կատարում։ Քոչարյանի, թե Պուտինի։ Գնանք առաջ։ Ո՞նց հայտեր դա ամբողջը։ Մենք ուղղակի մեզ զսպում էինք, ասում էինք մի գուցե։ Ուրիշների նկատի ունեք արտաքին ուժերից։ Ես ձեզ արդեն ուրիշ չեմ, չէ՞ դա։ Ներեցեք, բանն ախակա մասին ես խոսեմ Գերմանիա կներես, կա Գերմանիայի կանսլերի հետ հանդիպման ժամանակ նա Նիկոլ Ջելոս, սա Նիկոլի համար էր ասում, էլի, որ Նիկոլին ուրիշն է նշանակել եւ ուրիշների ցանկությունն է կատարում։ Սերժ Սարգսյան, Նիկոլի նշանակել եք դուք։ Դուք ոչ չնեիք։ Ձեր ազգացախնդրությունը չնեի, Նիկոլը չէր դառնալու վարչապետ։ Հա։ Հիշեցնեմ բոլորին։ Ուրեմն 18 թվականի դեռ հունվարին Սերժ Սարգսյանը խոսք տվեց, որ ինքը չի առաջնորդվելու իր կողմից ներդրված սահմանադրությունով վարչապետ, որ ինքը դառնալու ծմա կենսեք։ Հա։ Ինքը խոստովեց, որ ինքը չի առաջադրվելու։ Ամբողջ 3 ամիս չէր ասում ով է լինելու հաջորդը։ Բոլորը ենթադրում են, որ Կարեն Կարապետյանին բերել են, ապստամբությունից հետո էին բերել։ Օվիկ Աբրահամյանին հանեցին, ծրել ապստամբությունից հետո, վիճակը թուլացնելու համար Կարեն Կարապետյանին բերեցին վարչապետ, որը դարձավ վարչապետ։ Արդեն իրական։ Այդ նոր սահմանադրությունով։ Բոլորը դան էին սպասում, բայց ինքը չէր ասում։ Ոչինչ չի ասում։ Հա, վերջի պահին չեմ ասում, որ այդ նոր սահմանությունով կսես նաև Ռոբերտին, որտեւ իրաց պայմանավորվածությունը իրանք պետք է Մեդվեդև Պուտին անեին։ Ինչ կսես Ռոբերտին։ Ասես, չէ, դա սահմանությունը ստեղծելու, որի պրոթե ուրիշը գա, բայց ինքը պետք է մնար։ Իսկ սկզբանը տենց էր որոշը։ Մարդ ամսին մեկել հայտարարեց, չէ, որ ինչն է լինելու վարչապետը։ Ու այդ հաջորդ օրը Նիկոլին բաստողեցին փողոց։ Հենց հաջորդ օրը ասեցի Նիկոլ, ուսապալկդ վերցնում ես ու անցնում ես կողցի։ Հենց որ Սերժ Սարգսյան, դու ոչ չնայիր, Նիկոլը վարչապետ դարձող չէր։ Ես չեմ ասում, որ քո հանրապետականները կվերկեցին ես Նիկոլի օգտին։ Դու ամեն ինչ արեցիր, որ Նիկոլը դառնա միայն
չլինի Կարեն Կարապետյանը։ Ամեն դեպքում գնանք առաջ։17-ին Եվրամիության հետ ստորագրեցինք ուրեմն համագործակցության, հա, եւ ընդլայնված համագործակցության սեպագոչվող պայմանագիրը, համաձայնագիրը, որը այնուհետև վավերացվեց Եվրոպայի միության անդամ բոլոր երկրների կողմից։ Եվ Գերմանիայի կանցլերը այլ բան չէր կարող ասել, որտեղ իր երկրի խորհրդարանը հաստատել էր այդ համաձայնագիրը, որտեղ բառացիորեն Ղարաբաղին վերաբերող հատվածը դա Մինսկի խմբի առաջարկությունն էր։ Մարդ ուրիշ բան չէր կարող ասել, այլ բան, որ գլխավոր բանակցողը ինչպես խուսափում է, փախչում է ինքնորոշում բառից, ինչպես սատանան խունկից։ Դրա համար ինքը որևէ արձագանք չտվեց ու նորից սկսեց խոսել ինչ-որ իրավունքների մասին։ Այնպես որ դա այդպիսի բան է։ Այնուհետև սկսեցին տարբեր բաներ տարածել, որ Գերմանիայի կանցլերի այսպես կայքում այդ հատվածը չկա, բան այդպիսի բան չկա։ Մարդիկ, ովքեր ամբիցիա ունեն հասարակական կարծիքի վրա ազդելու, իրենք պարտավոր են խորը ուսումնասիրել այդ հարցը։ Այդ մենք կայքում կա տեսաձայնագրությունը, լավ, գրավորը կարող է սեղմել են, բայց տեսագրությունը կա, չէ՞, առանց փոփոխության, նույն բովանդակությամբ, այնպես որ այստեղ չեմ կարող։ Եվ ես կանխատեսում եմ, որ չի լինելու որևէ եվրոպական երկիր, որպեսզի խոսի Ղարաբաղը Ադրբեջանի կազմում լինելու մասին։ Գոնե տեսանելի ապագայում չի լինելու, որտեղ ինքը կհակասի իր խորհրդարանի կողմից վավերացված համաձայնագրի դրույթներին։ Այսքան բանը Սերժ Սարգսյանը ուղղակի հիշեց ի պաշտոնե, որովհետև այս ամեն ինչը այդպես էլ կա, մենք անընդհատ դրա մասին ասել ենք, որ Եվրոպան, բացի այն, ինչ որ ինքը օրենքով ընդունելա, ինչ որ օրենական, այլ բան չի կարող ասել։ Սա ինքը չէր ասում Եվրոպային արդարացնելու կամ բարձրացնելու համար, սա ասում է, որ ապացուցի, որ Նիկոլ Փաշինյանը ստախոս է, որն ասում էր աշխարհը պահանջում է նշած զոր հիշացնել, հա, սա դրա համար է լավ, բայց ենք հասկանում ենք, չէ, որ մեկին ստախոսությունը ապացուցելու համար ստիպած է փաստել բերել, որ այնտեղ աշխատում է հենց մեր համար, մեր օգտին։ Շնորհակալություն, պարոն Սերժ Սարգսյան։ Սերժ Սարգսյանը նաև մի քանի այլ ուշագրավ հայտարարություններ արեց, ես ուզում եմ անպայման մենք միասին դիտենք դա ու տեսնենք ինչ էր ասում նա։ Ինչը պետք է միշտ դիտարկել համեմատության մեջ։ Լավ, ռուսական խաղաղապահներին քննադատում ենք, ասում ենք գնացեք։ Կա մի երկիր, որ պատրաստ է խաղաղապահներ բերել։ Ես հատուկ մի քիչ արագ ասել եմ, որովհետև Սերժ Սարգսյանը շատ դանդաղ է։ Բայց կա մի երկիր, որը պատրաստ է խաղաղապահներ դնել։ Իսկ ուզում հաստամ, իսկ դուք դիմել եք։ Չէ, ասում են ռուսն ա ու վերջ, որովհետև ուրիշ ոչ ոք չի ուզում։ Իսկ դուք հարցրել եք, ինչ կան կարելի այս հասարակությանը դնել վատ բանի տեղ, ամենում չեմ ուզում տալ, այն վատ կենթան։ Դե կենթանի վատը չի, ուղղակի վատ համբավ ունի։ Որքան կարելի է հասարակությանը դնել այն կենթանու տեղ։ Դուք դիմել եք, այդ մարդիկ ձեզ ամեն ինչ առաջարկել են, զորով ձեզ տիպում են, դիտողներ են ուղարկում Հայաստան։ Հա, իմջալոց, որի ներկայությանը դեմա Սեյան Օհանյանը, գալիս են ինչ անել, իրանց պետ չի, որտեղ այդ գալու ենց ամբողջ ռուսական ծրագրերը խախտելու համար։ Լսենք շարունակությունը։ Կա այդպիսի մի երկիր, եթե չկա, ինչու են ավել պատասխոս։ Ասես, կա այդպես երկիր, եթե չկա, ու հաստատեց, չկա, նո ես կրկնեմ, իսկ դուք դիմել եք, դուք Մինսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ չեք դիմել, այդ երկիրը չի գալու է, ինքը այդ երկիրը կառուցում է, կոչվում է ՄԱԿ, ՄԱԿ-ը խաղապահներ ունի, հա, բայց որպեսզի խաղապահները գա, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ պետք է դիմել, մանավանդ դատարանի որոշումներ կա արդեն, նույնիսկ դատարանի որոշման պարագայում դուք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ չեք դնում, չեք դիմում, ասում եք,
կա տենց երկի, չկա, ուրեմ ռուսներն են ու վերջ։ Իսկ Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, այսօր ի վիճակի է դիմակայելու Ադրբեջանին առանց խաղաղապահների, հատկապես որ Հայաստանը դեռները լվացել է, Հայաստանն այլևս իրեն չի համարում անվտանգության երաշխավոր։ Իսկ ներկայումս Հայաստանի զինված ուժերը Արցախից ով հանեց և ինչ պայմաններով հայտարարությունով։ Ճիշտ է, Պուտինը նոյեմբերի 10-ի հայտարարությունով ինչ ներգրեց, ինքն ասաց, «Ես չեմ կարդում, ես եմ գրել այս հայտարարությունը»։ Կարդում եմ ինչ անեմ։ Այո, հանեց Արցախից հայկական զորամիավորումները, որպեսզի հիմա այս հարցը տա, ասի, ռուսներն են մեզ պաշտպանում։ Հետո կպարզվի, ռուսները չեն պաշտպանում, որովհետև այսօր իրական վտանգ է կախված Արցախի վրա, որովհետև Արցախի իշխանությունները մի կիլո ոսկու դիմաց ամեն ինչ ծախել են։ Հիմա կարող կիլոն մի հատ չի, 10 կիլո է ամեն դեպքում ծախել են։ Վաղուց արդեն չի համարում։ Կոպիտ ընձախողվելուց հետո ես նկատի ունենք 44 օրյա պատերազմը, բայց 120 000-ը ո՞նց պետք է դիմակայի այդ 10 միլիոնը։ Ուրեմն անհրաժեշտություն է, չէ՞, այնտեղ այսօրվա խաղաղապահների արտահայտությունը։ Իսկ հայ ռուսական համերգությունների պատմական ընդունում ասում միշտ ներողություն, միշտ մենք պետք է հիշենք, որ որևէ դաշնակցային հարաբերություն, դա հարաբերություն չի միակողմանի օգնության համար, միշտ դա պետք է հիշենք։ Սովորական մարդկային հարաբերություններում միայն այն ընկերությունն է ամուր, երբ որ ինտերակցիոն կողմերը դիտակցում են, որ ինկերությունը նաև փոխադարձ պատասխանատվություն է, փոխադարձ պարտավորություն է, և ոչ թե դու միշտ դուր, իսկ ես ձեռներս ծալեմ, անցնեմ, գնամ մեկ ուրիշ հետ սկսեմ խոսել։ Դա պետք է դիտակցել, դա պետք է հասկանալ, որ միջազգային քաղաքականությունը շատ կոշտ, դաժան կողմեր ունի, դաժան, երբ որ տեսնում են, որ մարդ տերից բան չի հասկանում, ամիջապես կում են կարդում։ Բայց ինքն, այո, Ռուսաստանը եղել է, հիմա էլ մեր դաշնակիցն է։ Իսկ մեր կողմից դուք տեսնում եք այդպիսի դաշնակցային հարաբերություններ։ Իսկան ես լսեցի, որ գայ հասնեց կետին, մեր կողմից տեսել եք դաշնակցային հարաբերություններ։ Չէ, դաշնակցային հարաբերություններ չենք տեսել, Սերժ Ազատիչ, ստրուկի հարաբերություններ ենք տեսել։ Հա, մի գիշերվա մեջ Ղազախստան հապկի զորք մտցնելը, մի բան, որ նույնիսկ դու չէիր արել, Սիրիա զորք ուղարկելը, բոլոր քվեարկություններին Ռուսաստանի կողմ քվեարկելը, իհարկե դա դաշնակցային հարաբերություններ չի եղել, դա ստրուկի հարաբերություններ է, ճիշտ ես ասում, դա այնտեղ ընկերություն չի եղել, այնտեղ ճորտի և ճորտատիրոջ հարաբերություններ է եղել, ճիշտ եք ասում։ Ես երբեք ռուսամոլ չեմ եղել, երբեք չեմ էլ լինելու, ես համարել եմ և համարում եմ, որ այո, Ռուսաստանի դաշնությունը մեր լավագույն դաշնակիցն է։ Ինք ասում եմ ռուսամոլ չեմ եղել, ես են մարդն, որ մի գիշերվա մեջ Հայաստանը մտցրեց ԵԱՏՄ-ի մեջ, ինք ռուսամոլ չի, բայց ինք համարում եմ, որ Ռուսաստանը միակ դաշնակիցն է Հայաստանի։ Հայաստանի գերեզմանափորներից մեկը, չեմ արդյունքը ասել, ով է ամենաշատ, կան է գերագյուն գլխավոր հիմնադիր Լևոն Տեր-Պետրոսյան, կա ոչ պակաս Ռոբերտ Քոչարյան, կա Ստու և կա գերեզմանափորը մյուս, որը մտածում է նույնիսկ պետք է տապանաքար դնի, իհարկե չի կարող, բայց դու ես այդ գերեզմանափորներից մեկը։ Որևէտև այլ ընտրանք չկա, նրանք ովքեր ուզում են գալ այս տարածաշրջան, ի՞նչ է մեզ առաջարկում։ Ինչ են մեզ առաջարկում, ովքեր ուզում են գալ ես տարածաշրջան, ինչ են մեզ առաջարկում, հեչ, Բոլտոնը զենք ուզին ամթարկեր առաջարկում, ասմեր կեզ ինչ պետք է տամ, 18 թվականին, հեղափոխված Հայաստանին, Իզրայելը զենքի գործադաներ առաջարկում կարուցել, հրթիռների, դրոնների, Հայաստանն ասեց չոբանավարի, մեր ինչին ա պետք, մենք գրանատամյոտով կխփենք, ավտոբուսին, չգիտես ինչ էր ուզում ավտոբուսի խփել, հեչ ինչ առաջարկ է, Պելոսին եկավ ասեց ասեք ինչ եք ուզում,
Pelosi-ն եկավ Հայաստան, ասես դուք Ուկրաինան մեկել, Թայվանը մեր համար նույն գծի, այսինքն աշխարհի կարևորագույն կետերն եք, աշխարհի վրա Ամերիկայի համար կարևորագույն երեք կետերից մեկը Հայաստանն է։ Այդ մարդն ասում, թե ես չեմ ասում։ Հետ ի՞նչ են առաջարկում։ Ու ասում, ասեք, ի՞նչ եք ուզում։ Ի՞նչ եք ուզում, ասեք։ Ես ի՞նչ են առաջարկում։ Հետ ծերս ասած։ Բան չեն առաջարկում, ասում են դուք եք ինքն կարևոր եք, որքան Ուկրաինան ու Թայվանը։ Իսկ Ուկրաինային արդեն քանի 100 միլիարդ մենակ օգնություն են տվել, եւ զենքով, եւ փողով։ Իսկ ովքեր այդ գաղափարը առաջ են տանում, արդյոք պայմանավորվածություն ունեն ՆԱՏՕ-ն գալու այստեղ ռազմաբազա դնի, եվրոպական մի որևէ երկիր Ղարաբաղում կոնտինգենտ ունենալու։ Եթե հրավիրեն, գուցե ունենա, իսկ դուք հրավիրել եք։ Չեք հրավիրել։ Իսկ ձեզ Սերյան Օհանյանն ասում է, ոչ մի դեպքում իրենց պետք է թույլ չտալ, որ հանկարծ ուզենան Բերձոնի Միջանցքի վրա այդ առաքելությունը գնա, հա, ճանապարհը բացելու։ Ամոթ չի։ Դուք շատ լավ գիտեք, որ ես երբեք հարկա Եվրոպայի չեն եղել, բացարձակապես։ Այսինքն ասածս Ինֆեստան բանկը այս պահին վերաբերում է։ Չէ, մենք գիտենք Սերժ Աշատիչ, դու հակա Եվրոպա չես եղել, դու գոնե ինք քաղաքական գործիչներ, որ ուզում էիր մի քիչ բալանս պահել։ Դու հասկանում էիր, որ այո, Եվրոպայի հետ շփվելա պետք, որովհետև եթե քո բոլոր, հա, լծակները տաս Պուտինին, այլ դու իրան պետք ես։ Հա, որպեսզի Պուտինը քո հետ մի քիչ հաշվինես, դու կարողանում ես այդ բալանսը պահել, դու կարողանում ես խաղալ։ Հա, դու ոչ Քոչյանի նման ստարկացար միջև վերջի խազը, ոչ Գասպրոմում բաժին ունենաս Քոչյանի նման, ոչ էլ Նիկոլի նման, բոլոր դիրքերով ու բոլոր պայմաններով։ Չէ, դու հասկանում ես, որ չի կարելի ամբողջ ռեսուրսները տալ, հա, անկախության Պուտինին, որովհետև դու գիտես քեզ ինչ է սպասվելու։ Դու այդքան հասկանում ես, չէ, դու հակա Եվրոպա չես եղել, բայց դու մեզ մցրեցիր երատամա գիշերվա մեջ։ Ոչ թե որ ՆԱՏՕ-ին կամ Եվրոպայի միությանը, այլ այն ավանտյուրիստների, ովքեր չգիտեմ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով փորձում են այստեղ ամեն ինչը պատկորել, իսկ պատկորելը լավ բանի չի կարող։ Այդ պատկորելը, ավանտյուրիստները պատկորելը, ինչ նկատներ տեսնես, այն որ ասում ես Եվրոպան խոստովելա, որ զոր կա բերելու, մեզ ինչ առաջարկում, գուցե ավանտյուրիստները նրանք էին, ովքեր հույսեր են կապում նրանց հետ։ Ձեր Սարգսյան, մենք հիմնավոր են խոսում, այդ մարդիկ առաջարկում են, ձերը բռնող չկա։ Այդ ձեր ասած ավանտյուրիստները ասում են, մենք ուզում ենք, բայց իշխանություն չունենք, որ պարզած ձերը, հա, մեկնի։ Այ երանի քեզ է ձերն էլ առաջարկած մեին, դու գուցե բռնեիր, բայց դու էլ չէիր բռնում, որովհետև դու արդեն մտնում էիր ասոցիացիան պայմանագիր էի ստորագրում, մի գիշերվա մեջ դավաճանեցիր բոլորին, իսկ հիմա դու ամբողջ մի ասոցիացիոն պայմանագիր մի գիշերվա մեջ փոխածած, ասում ես Եվրոպան մեզ բան չէր առաջարկում, որ բան չէր առաջարկում, դու ի՞նչն էիր ստորագրում, Սերժ Սարգսյան։ Ախր մենք հիշողություն ունենք, չէ, չի կարելի էլ էսենց, չի կարելի, սա վիրավորական է, բանականություն ունեցող մարդու համար սա վիրավորական է, ես ինչ եք վիրավորում։ Լրագրողներ, բայց վիճակը դուք ձեզ լսում եք։ Պարոն նախագահ, կրկին իշխանության վերադառնալու մտադրություն ունեք։ Չպետք է Բաքուն Ստեփանակերտին ինտեգրացիայի պահանջներ կայացել, եւ պարմացել, եթե չլինի դա, բա կլինեն կոշտ կայլեր։ Փաշինյանը Բերլինում էր ասած, որ Արցախի հարցը հայ-ադրբեջանական հարցի կարանջատել է, որ միջազգային երաշխիքի համապատասխանել է նախին բանակցող միջազգային երաշխիքի համապատասխանել է, համատակամնեցնելու է Բաքվին, սուսպելու է, թե Ստեփանակերտին միջազգային Հայաստանի որևէ հայտարարություն Բաքվին չի կարող զսպել միջազգային մի քանի ուժեր կան, նույնիսկ առանձին երկրներ, որոնք ցանկության դեպքում կարող են Ադրբեջանին սսկեցնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ենթադրում եմ, որ Ադրբեջանը ոչ չի սսկվում, կամ ռուսները այն երկրներից են, որոնք կարող են, բայց իրանց պետք չի, որ Ադրբեջանը սսկվի, կամ ռուսները ուզում են սսկացնեն, բայց չեն կարող։ Շնորհակալություն, Հարոն Սարգսյան, մենք դա գիտենք,
բայց լավերը որ դուք ասացիք, որ նախ եվրոպական ոչ մի երկիր չի ճանաչելու Արցախը Ադրբեջանի կազմում, շնորհակալություն այդ տեղեկությունն համար, շնորհակալություն ձեզ, որ դուք շեշտեցիք, որ անպայման քեզով նշանակել Ադրբեջանը պիտի ծառայես, շատ շատ իմաստուն խոսքեր, մեկ էլ շնորհակալություն, որ ասացիք, որ երկրներ կան, որ կարող են մի Բալկանում կամ այստեղ Ադրբեջանին, դե ոնց որ թե դա Ռուսաստան չի ամեն դեպքում, կամ չի ուզում ուղղակի, եթե նույնիսկ ինքնա, ինքը չի ուզում, իսկ դու ասում ես, ռուսները են խաղապահներն են, որոնք մեզ պետք են ինքն մեր դաշնակիցնա. Եթե հավատանք քեզ, որ մեր դաշնակիցնա, բայց չի կանգնացնում, ուրեմն այդ երկիրը, որ կարող է Ադրբեջանին սսկացնի, քո բարելով ասած, Ռուսաստանը չի. Էս էր, որ մեզ պետք են իմանալ. Հիմա ասենք մեր մյուս կարևոր թեմային, եթե հիշում եք, ես ասացի, որ մահացու կարելի ասել հիվանդը, մեր դոնը, դոնը, Կադիրովը, խնդրեմ համացեք, 17 տարեկան իրավորդինը հանդիպում է Պուտինի հետ, ու Կադիրովը չկա. Մեր նստած տեղեկություններով ասում են իբրև ոչ կեքի խնդիր ունի, բայց ամենայն հավանականության նա ընդունավորել են։ Դեմքից, որ նայում եք, ավելի շատ մի խոսքով, այսօր վառնա, ինքը այնքան վատա, որ նույնիսկ այս հանդիպմանը չի եկել, այսքան վատա։ Մեր Պուտինի դեմքին նայեք, արդյոք տեսնում եք մի մարդ, որ ուրախ է, որ ես 17 տարեկան, գուցե վաններ երեխա ամեն դեպքում, 17 տարեկան ընդհանրապես չեմ կարծում, որ ինքը եթե Կադիրովին տեղին չդեր, դիմարդ ասմանը մեն։ Հիմա այս մարդու բախտը տենց է, դասավորել ինքը դասավորվել է, պես ինքը Կադիրովի տեղին է, և Պուտինի իրան ընդունում է, դուք նայք մեր Պուտինի դեմքին, բիզը դուտ տխուր, բերանի կողքերը կախված, որտե չի կարի չեն թունի, ինքը պետք է մեկին հանձնի Չեչնյան, որ չպայցի, բայց ինքն էլ է հասկանում, որ ես էրեխ են, Կադիրով չի, իսկ Չեչնյայում լիքը մարդիկ կան, որ երազում են, եթե են Կադիրովի կոկորդը կտրելու, մեզ էրեխում նույնպես, ծավում ես էրեխու համար, ու Պուտինն էլ գիտի, տեսեք, բայց ուրիշ բան չունի անելու ես պահին, փորձի գոնե մի քիչ ինչ-որ երկարացնի իշխանությունը. Ռուսաստանի քայքայումը սկսելու շատ շուտով, անմիջապես նաև քայքայումներից մի մեծ բան պատոկ անելու, հենց Չեչնյայում, հենց Կադիրովի մահվան հետ, հենց էրեխեն երևի մի երկու շաբաթ պահոցը ձգի ինտեղ, որովհետև միակ Կադիրովն է, որ այդ պահում, իսկ Կադիրովի կողքը լիքը թշնամիներ կան, չեմ ասում, որ Իչկերյան արդեն իր կառավարություն ունի, որին ճանաչել է Ուկրաինան, այս ամեն դեպքում Պուտինի հայացքը դա է վկայում, որ ինքը ոչ մի հույս ունի, ոնց ստիպված նկալվեց երեխոյդ, ու պատկերացնում եք Պուտին է, որ աշխարհը սենց դողում այս Պուտինից, ինքը ստիպված հիմա մի հատ երեխու հետ նկալվում 17 տարեկան, մենակ մի բանի համար, որ ինքը Կադիրովի տղենը, ու գուցե Կադիրովյան ռեժիմը, որ Պուտինի հենարանն է, դա մարդասպանների ռեժիմը, ում եթե ուզում խփել է տալիս, բացի այդ ինքը գիտի, որ ինչ կկատարվի Չեչնյայում, եթե Կադիրովը նա չպահի Ռուսաստանի կազմի մեջ, ամեն դեպքում Պուտինի հայացքն ամեն ինչ ասում է, ափսոս է երեխեն, կորցրեցի ես Չեչնյան, կորցնելով Չեչնյան կորցնում է նաև ամեն ինչ, ամբողջ հյուսիսային Կովկասը, ոտենց գնալով ինքը դոմինոյի էֆեկտով քանդվելու է, որը շատ լավ նորություն է։ Հիմա անցնենք Վրաստանի դեպքերին, խոստացել ենք, որ անպայման պետք է տեսնենք ինչ է կատարվում Վրաստանում։ Մը պերիոդուլ այդ սպեցիալուրի դանիշումը միս հազմի իկե դան իսչոտա սրեմսատ են գազ։ Սա արդեն երեկոյան տեսարը միտնա, որտեղ արդեն տեսնում ենք, որ ոստիկանական պատնեշներն են վերացնում, գրողում են ծուսարարները պարլամենտի շենքը։ Ասեմ ինչում էր կայանում Վրաստանի խնդիրը։ Վրաստանում բերել են մի օրինագիծ, որը շատ նման էր ռուսականին, որտեղ Ռուսաստանը այդ օրենքով, ինքը այն բոլոր մարդկանց, որ այդ ճաշակով չէր, հանում էր ինը ագենտ, արտասահմանյան ագենտ, և փակում էր լրատվամիջոց կլինի, նա կարող էր սանկցիաներ կիրառել, նա կարող էր վտարել, նա կարող էր այդ օրենքով դատել, և այլն, և այլն,
Ha, եւ նմանատիպ մի օրենք որոշել էին, որ պետք է Վրաստանում լինի։ Ես որ լսեցի այդ բանի մասին, դա հնարավոր չի, կամ ես ո՞նց է Ռուսաստան ռիսկ արել, դես բան մտքով անցնի էլի նույնիսկ, որ Վրաստանում ինքը կարա դա ներդնի։ Ես մտածում եմ, գուցե Հայաստանում ինչ որ ձև դա կարողանա, հա, բայց Վրաստանում, Վրաստանը այդ երկիրը, այ գենետիկ մակարդակով է բնակիչները զզում են ռուսները այդ ուղակի, եթե այդ ռելոկանտներին Հայաստանում ընդունեցին ձեռքերի վրա, այդպես չընդունեցին Վրաստանում։ Վրաստանում ստորացում են միջև վերջի խազը, ստիպում էին, որ խոստովանեին, որ Ղրիմը Ուկրաինայա, եթե չէր խոստովանում, ոչ տուն էին տալի, ոչ հաց էին տալի, ոչ խանութում էին թողում առևտրանի, եւ ընդհանրապես նվաստացնում էին ռուսներին այդ աստիճան։ Ու մեկ էլ որոշում է ինագենտի օրենքը, նաեւ պարտադրի Վրաստանում։ Մեկ երևի տեսել եք այդ Վրաստանի պանում պարլամենտում այդ ծեցուջարդը, այդ քննարկումների ժամանակ, եւ այսօր ամբողջ օրը Վրաստանում այն էր մոտավորապես ինչ որ մեր մոտ մարտի 1 էր, ընդդեմ չգիտեմ էլեկտրիկ Երևան էր եւ այլն եւ այլն, կամ խոլենացի փողոցներ կատարում։ Մի խոսքով ծեցուջարդ, որտեղ վրացի ժողովուրդը անդորում առանց լիզեր, առանց ինչ որ առաջնորդ ոստիկանության հետ բանի մեջ էին, կռվի մեջ էին, ու օրվա վերջ արդեն գրավում են հիմա պարլամենտը։ Ես վստահ եմ, որ վրացի ժողովուրդը այս օրենքը չի ընդունելու։ Ինձ հարց է ուղակի մնում, ինչի է Ռուսաստանը շտապում ես կան, ինչի է շտապում, երբ ես նույն պատճառով իշկ ոնց որ շտապում է Ալիևը այդ հարցը դրուցի, ընդեղ էլ միգուսե Ղալիբաշվիլին է շտապում իր հարցը դրուց, ես օրենքը ընդունի, որ ավելի ռեկավադելի դարձնի, ավելի ռեկավադելի դարձնի մամուլը, որ ավելի երկար կառավարեն Իվանիշվիլիները, ռուսական օլիգարխ Իվանիշվիլիները։ Ես ձեզ հիշացնեմ, որ 13-14 թվականին Ռաֆի Հովանեսյանի ընտրություններից, այդ անհաջող ընտրություններից հետո տես մի հատ քարեակ շարժում ձևավորվեց Հայաստանում, որտեղի որի անդամներն էին Լևոն Տեր-Պետրոսյանը, Բալգավաճեն, մյուս երկուսին չի հիշում, չեմ հիշում, այդ արդեն էական չի, որ ամբողջ այդ շարժման իբր ընթացքում այդ օրին էր, որ Կոլբայի մեջից Աշոտյանը, հա, Գագիկին հանում էր Ծառուկյանը, ասում էր, մենք աճացրել ենք, հիմա կմցնենք, հետ էլ արեցին։ Այդ օրին էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ափսոսանքով ասում էր, եթե Վրաստանում կարա Իվանիշվիլի լինի, ինչի չեն կարող մենք մեր Իվանիշվիլին ունենանք, հա։ Այո, այդ գիգանտ, մտքի գիգանտ Լևոն Տեր-Պետրոսյանը խոնարհվում էր, բառացի խոնարհվում էր փողի գիգանտ Ծառուկյանի մոտ, հա, որտեվ այդ ընթացքում ինքն էր հակին պահում։ Մի խոսքով, սա մասին են երազում 13-14 թվականին Հայաստանում ունենալ այդպիսի մի Իվանիշվիլին, որ հիմա ունի Վրաստանը, որը ահագին հետ կցեց Վրաստանի զարգացումներից, այն որ արել էր Սահակաշվիլին, ինչ արեցին ռուսները իրան հին փորձված մեթոդով, բերեցին օլիգարխ, սկսեց փող բաժանել, նվերներ տալ, հետ գնեց իշխանությունը, բառացի հետ գնեց, հիմա էլ ուզում է օրենքներով գնի սսկացնի, ինչպես ասում են, ձայները կտրի բոլոր տեսակ խոսացողներին, օրենք ընդունելով ինագենտի մասին, ասի դու ինագենտ ես, ինչալոց, ինագենտա նաև Ալապուգաշովա, դեր Շենդերովիչ էլի տերտեր կան, դոժձը, մի խոսքով, Պանասենքը վնելա ինագենտ, շատ են, ում չեն սիրում, մի քիչ դուները չի գալի, ասում դու ինագենտ ես, դատ են դրա համար, մարդիկ դամար, որպեսի չդատվեն, փախնում են, նույն բան ուզում են անել Վրաստանում, ինչ եմ ասում, ուզում էր անել, ես վստահ ոչ են կարողանալու անել, բայց լինելու հակառակը, ոչ են չեն կարողանալու անել, ես Իվանիշվիլին ա գործնել իշխանությունը արդյունքում, ես ասեմ, մեր բոլոր խնդիրները կարաշրջանում, գալիս է Ռուսաստանից, մեր բոլոր խնդիրները լուծելու է մի փաթեթով, Ռուսաստանի քայքայումով ու վերացումով, ես դրա համար այսօր անհրաժեշտ համարեցի, որ լսենք անպայման, տեսնենք, իմանանք Դոնի կադրերի վերաբերյալ ինչ կատարվում իր հետ, նայենք Պուտինի հայացքին, հասկանանք, որ Պուտինի գիտի, որ վերջնան, ինչի գիտի, այն պրենչ էր, այն մաչում չկարնում, վերջատազը, հա, մեր ամբողջ տարածաշրջանի խնդրի լուծումները գալու է Մոսկվայից, այսինքն Ռուսաստանի պլուզումով, ավիրումով, մասնատումով, ոնց ուզում եք հասկացեք,
Հիմա այս վերջում խոսքը այդ վրա չեն, լիշինք են ելակը, բալը այս տորթի վրա, լինելու է Պրիգոժինի անհանգստությունները, որը վերաբերվում է Բախմուտի կորստին, ուրեմն ասենց ես որտապես 6 ամիս է, աշխարհի երկրորդ բանակը չի կարողանում Բախմուտը գրավի, գոնե Բախմուտը գրավի, կորցնում է լիքը տարածքներ, բայց իր համար Բախմուտը շատ կարևոր է, Ուկրաինան էլ, որի համար մի մեծ բան չի Բախմուտը, սկզբունքորեն չի տալի, գուցե այդ ինչ-որ ռազմավարական նշանակություն ունի, բայց չի տալիս. Եվ բանը հասել է նրան, որ Պրիգոժինը հայտարարում է, որ մենք վերացել ենք, մաշվել ենք, զենք չեք տալի կռվելու, որովհետև Շայգուն որոշել է զենք չտալ, որովհետև այնտեղ բան կա, մեծ կոնֆլիկտ կա իր մեջ, Պրիգոժինը նվաստացնում է Շոյգուին, Շոյգուն ավերջո նախարար է, իրեն չի սազում նվաստացված երկար մնալու, մի խոսքով, այս երկու գրզրտոցի արդյունքում զոհվում են տասնյակ հազարավոր ռուսինվորներ և կորցնելու է պատերազմը Ռուսաստանը, այս գրզրտոց ուղղակի արագացնելու է ամեն ինչը, և այսօր պարզ հայտարարեց, որ եթե մոտակա օրերին իրանք չստանան անհրաժեշտ քանակությամբ զենք, զինամթերք և ուժը, միս, որտեղ ուժ չկա, բանակում էլ ուժ չկա, միս, որ զենք բռնող մարդ կանգնած է, որ գոնե մեկը պետք է մեռնի, այդ ամբողջ ճակատը փլվելու է. Հիմա ես ձեզ ցույց տամ, թե ինչի պետք է փլվի այդ ճակատը և ինչի մեծ հավանականություն կա, որ այդ ճակատը հենց փլվելու է, որովհետև արդեն Լեհաստանում է գտնվում, խնդրեմ, այս քանակի զինտեխնիկա, այս զինտեխնիկան արդեն Լեհաստանում է, ինչպես տեսնում եք, ծերը չի է, սա այն զինտեխնիկանը, որը մարտի վերջ արդեն ապրիլին կլինի ոչ միայն Ուկրաինայում, այլ արդեն առաջնագծում, այդ ընդամենը մի մասն է, եթե տեսնում եք տանկերը, սարանք ամերիկյան զենքեր են, սարանց հետ գալու է նաև հայտնի Լեոպարդները, մի խոսքով շատ տխուր ապագայ է սպասվում Ռուսաստանին ևս մեկ ամիս հետո, այսինքն ապրիլին, եթե միջև ապրիլ չկարողացավ ինչ-որ առաջխաղացում ունենա Ռուսաստանը և պարտադրի ինչ-որ մի համաձայնագիր զինադադար, որը չի ընդունվելու, որովհետև Բայդենը Կիևում հայտարարեց, որ խաղաղությունը տարածաշրջանում, խաղաղության ստանդարտը որոշելու է Կիևը, որտեղ իրան պետք է կանգնի, ու ոնց որ թե մտքի մեջ ասելով, եթե Ուկրաինան որոշի, որ խաղաղությունը, հաղթանակը դա Մոսկվայում տոնելն է, ինքը դեմ չի լինելու, ամեն դեպքում, որ Մոսկվան Ռուսաստան կարծիքով որպես այլևս չի լինելու, դրա որոշումը կա, և դրա հիմքերը կան, այս տեխնիկայի հասնելուն պես ճակատ, վերջանում ամեն ինչ, ես վախնում եմ այն օդաչուններին, որ արդեն պատրաստում են F-16-եր կործանիչները քշելու համար, արդեն պատրաստում են, մի գուցե դրան ժամանակն էլ առիթներ չհասնի, բայց թող ունենան, ունենած Ռուսաստանի նման հարևան, դու պետք է զինվածանես F-16-երով առնվազն, բայց ես չեմ կարծում, որ իրենք հասնեն այս պատերազմին մասնակցեն, ամեն դեպքում Պրիգոժինը պարզ ասեց, եթե մենք առաջիկա օրերին միջև ես զենքի հասնելը ճակատ, եթե չկարողացան գոնը Բախմուտը վերցնել, որ ինչ-որ մի բան պարտադրենք, պրծացա, իսկ Գիրկինը Ստրելկովը արդեն ձեռնել է, լվացել է, ասում է, որ սա կորած պատերազմը, ուղիղ մեղադրում է Պուտինին, դե Գերասիմովին, Շոյգուին և այլն և այլն, մի խոսքով, սա է ուրախալի փաստը, և ես լավ տրամադրություն ուզում ավարտել մեր այսօրվա հանդիպումը, ասելով, որ Վրաստանում էլ ամեն ինչ լուծվելու լավ, հուսով եմ մեր մոտ նույնպես, եթե այս ընթացքում չհասցնենք, մենք կորցնենք պետականությունը, որովհետև Արայիկ Հարությունյանը Արցախում, Նիկոլ Փաշինյանը Երևանում, ամեն ինչ անում են դրա համար, ամեն ինչ, իրանք համատեղ, սիրուն, իհարկե Մոսկվայի թելադրանքով, ցանկության, գծած սցենարով, ամեն ինչ արեցին, որ այսօրը այսպես կա, կանգնի մեր առաջ, ու այս ամեն ինչը ընդամենը մի քանի կիլո ոսկու դիմաց, մեզ վաճառել են ընկերներ, ուզում եք լուրջ ընդունեք, ուզում եք հարմարվեք, ուզում եք հավատացեք, ուզում եք մի հավատացեք, փաստը սա է, երբ որ մարդը ասում է, հա, թող այդ կաշենի հանքը աշխատի, ոչինչ, թող մենակ աշխատի, դու էլ արի ստուգի, հաջորդ օր ասում է, դե արի, ինտեգրվելու ես,
ասում եմ, մենք պատրաստ ենք քաղաքական քննարկումների։ Մի խոսքով, այսօրվա համար հասկանամ, խնդրում եմ անպայման չմոռանալ, բաժանորդագրվեք, գրեք ինչ եք մտածում եւ անպայման տարածեք, որովհետեւ մեր հաղթանակը պայմանավորված է ուղիղ նրանով, թե որքան մարդ է հետևում, նայում, լսում մեզ, որովհետեւ առանց այս ինֆորմացիայի մարդիկ չեն կարող համակարգված պատկերացում ունենալ, որտեղ է մեր խնդիրները եւ ոնց են լուծվելու։ Շնորհակալություն հետևելու համար, գրեք ինչ եք մտածում եւ անպայման տարածեք։ Լավ մտածեք։